2025 թվականի նոյեմբերի 11-ից 12-ը Երևանում Հայաստանի Կենտրոնական բանկի աջակցությամբ Հարավային Կովկասում առաջին անգամ կանցկացվի միջազգային Plus Forum Finoway Armenia 2025-ը՝ ֆինանսական տեխնոլոգիաների և թվային փոխակերպման ոլորտի ամենասպասված միջոցառումներից մեկը։ Ֆորումի կազմակերպիչն է Plus Group ընկերությունը, համակազմակերպիչը Armenian Card ազգային վճարային համակարգը։ Finoway Armenia 2025-ը կհամախմբի պետական կառույցների, բանկային և ֆինանսական հատվածի, միջազգային վճարային համակարգերի, տեղեկատվական տեխնոլոգիական ընկերությունների, հեռահաղորդակցական օպերատորների, մանրածախ առևտրային և էլեկտրոնային առևտրի ցանցերի, ինչպես նաև ներդրողների և ստարտափ էկոհամակարգերի ներկայացուցիչների Հայաստանից, Հարավային Կովկասի երկրներից, Կենտրոնական Ասիայից և այլ տարածաշրջաններից։ Ֆորումի ծրագիրը ներառում է տարածաշրջանի թվային և ֆինանսական էկոհամակարգերի զարգացմանն առնչվող արդիական թեմաներ։ Քննարկումների կենտրոնում կլինեն բանկային համակարգի թվային վերափոխման գործընթացները, ազգային վճարային գործիքների զարգացումը, կիբեռանվտանգության նորարար լուծումները և ֆինտեխի ինտեգրումը պետական կառավարման ոլորտ։ Ֆորումի առանձին պանելները նվիրված կլինեն ֆինտեխի և պետական կառավարման ինտեգրման հեռանկարներին, ներառյալ պետական ծառայությունների թվային հարթակների և RegTech գործիքների զարգացումը, վճարային համակարգերի անվտանգության հարցերը, կիբեռսպառնալիքներին հակազդելու մեխանիզմները, վստահելի թվային միջավայրի ձևավորումը, ինչպես նաև թվային տնտեսության զարգացման այլ արդիական հարցեր։ Հատուկ ուշադրություն կդարձվի տարածաշրջանային ինտեգրման, պետական կարգավորող մարմինների համագործակցության և համատեղ նախաձեռնությունների ձևավորման հարցերին, որոնք ուղղված են ֆինանսական կայունության ամրապնդմանը և թվային գործիքների նկատմամբ վստահության բարձրացմանը։ Finoway Armenia 2025-ը կոչված է դառնալու պետական կարգավորողների և բիզնեսի միջև երկխոսության հիմնական հարթակ, նպաստելով փորձի փոխանակմանը և նոր տնտեսական դաշինքների ձևավորմանը։ Ֆորումը նպատակ ունի խթանել միջազգային համագործակցությունը, զարգացնել նորարարական ենթակառուցվածքները և խրախուսել ներդրումները տարածաշրջանի թվային տնտեսության մեջ։ Ֆորումի ավարտին կամփոփվեն քննարկումների գործնական արդյունքները և կնախաձեռնվեն համագործակցային նոր ծրագրեր ֆինանսական, տեղեկատվական տեխնոլոգիական և պետական հատվածների ներկայացուցիչների միջև։ Ֆորումը կանցկացվի նոյեմբերի 11-ին և 12-ին Meridian Expo կենտրոնում և կհամախմբի ավելի քան 2000 մասնակից, այդ թվում 500-ից ավելի բարձրաստիճան ղեկավարներ և ավելի քան 130 միջազգային բանախոսներ։ Միջոցառմանը կմասնակցեն առաջատար բանկեր, ֆինտեխ ընկերություններ, վճարային համակարգեր, ներդրումային հիմնադրամներ և տեղեկատվական տեխնոլոգիական ինտեգրատորներ։